Ասում փակագծի հետ կապված, առաջին նախագծի, երկրորդ քաղաքացիների, Մտք նրանք գնալիս։ քաղաքացիների ընտրության իրավունքի սահմանափակման հարց է դրվում, եթե 6 ամիս, ճիշտ եմ հիշում, Միշտ է։ այստեղ չի ապրել։ Դուք այս ամենը նախագիծը հիմք ընդունելով կամ առաջարկելով, ո՞րն եք դրել հիմքը, պատճառը, որովհետև պետք է որ տվյալներ լինի այս ընտրությունների ժամանակ, օրինակ, քանի քաղաքացի է եկել դրսից, որը անհանգստացրել է կառավարության, իշխանության, իշխող ուժին, հիմք կա տակը դրած, քանի քաղաքացի է եկել, որը սպառնալիք է եղել այսպես չակերտավոր։ Նախ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները Հայաստանի Հանրապետության համար սպառնալիք չեն։ Երկրորդը նախաձեռնությունը պատգամավորական նախաձեռնություն է և կառավարությունը Դուք համաձայնություն առաջարկություն է տվել եք։ ներկայացրել նախագծի մասով։ Տրամաբանությունը հետևյալն է նախագծի, որ ընտրական պրոցեսին ընտրելու իրավունք, դրա շրջանակներում ընտրելու իրավունք վերապահվի մեր այն քաղաքացիներին, որոնք ցույց են տալիս իրենց մշտական և կայուն կապը պետության հետ, իսկ դա հնարավոր է, օրինակ, և հատկապես Հայաստանի Հանրապետությունում բնակվելով և այստեղ մշտական բնակություն ունենալով ըստ էության։ Ընդ որում, այս առումով բազմաթիվ են տարբեր փորձերը նաև միջազգային պրակտիկայում, որոնք որ ռեզիդենտության կանոնը որպես այդպիսին նախատեսում են տարբեր պրոցեսների շրջանակներում։ Դուք գիտեք, որ օրինակ առողջության ապահովագրության պրոցեսի շրջանակներում ևս ռեզիդենտության կանոնը կա, և նմանատիպ մոտեցումները նաև մեզ թույլ են տալիս մտածելու, որ տվյալ անձը այստեղ բնակվելով ունի կայուն և մշտական կապ Հայաստանի Հանրապետության հետ և հետևապես ավելի լայն ծավալով պիտի օգտվի Իսկ բոլոր փաստական իրավունքներից, ի՞նչն է որոնք որ որպես կա։ փաստ ընդունել այս Հիմա։ նախագծի համար։ Հիմա։ Որտեղ պետք է ինչ-որ բանից անհանգստանայիք, որ նախագիծ լիներ նման։ Նախագիծը կարող է միտված լինել ժողովրդաիշխանության մասով ավելի ճշգրիտ լուծումներ նախատեսելուն և պարտադիր չէ, որ ինչ-որ մի բանից ինչ-որ մեկը Ընտրություններից անհանգստանա, հետո որպեսզի եղավ դա։ այս պրոցեսը լինի։ Այս նախագիծը հանրային պահանջի արդյունք է, որովհետև մի քանի ամիս շարունակ մեր քաղաքացիները անընդհատ բարձրաձայնել են նաև այս հարցը, որ պիտի անդրադարձ կատարվի ընտրական իրավունքին և հասկանանք, թե որ քաղաքացիներն են, որոնք որ պիտի մասնակցեն ընտրությանը, և ես իմ խոսքում էլ նշեցի, որ ժողովուրդը որպես իշխանության կրող և անձինք որպես նաև ընտրական կորպուսի, այսինքն տվյալ ընտրությանը մասնակից, նրանց ծավալները կարող են տարբերվել, որովհետև օրինակ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրության ժամանակ դու կարող ես լինել Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այսինքն հիմնական մուտքային պայմանը կա, բայց դու կարող ես օրինակ չբավարարել տվյալ տեղական ինքնակառավարման մարմնում մշտական բնակության հաշվառման ընդհանուր առմամբ կանոնին և հետևապես չընդգրկվես ընտրություններում ընտրացուցակներում որպես քվեարկելու իրավունք ունեցող անձ։ Եվ սրանով է նաև բացատրվում, որ այս երկու եզրույթները իշխանության կրող որպես ժողովրդի ներկայացուցիչ և ընտրական կորպուսի մասնակից դրանք իրարից պիտի տարանջատել։ Եվ այս նախագծով ըստ էության առաջարկվում է մշտական բնակության ցենզ նախատեսել նաև համապետական ընտրությունների ժամանակ։ Կառավարության առաջարկն այն է, որ այն լինի պասիվ ընտրական իրավունքի կեսի չափով, այսինքն 2 տարին վերցնենք որպես չափանիշ, և դրա շրջանակում եթե անձը 1 տարի մշտական բնակություն ունի Հայաստանի Հանրապետությունում, ապա կարողանա մասը կազմել սկզբում նախնական, ապա վերջնական ցուցակների և գնալ քվեարկության։ Կարծում եմ, սա ևս մեկ կարևոր քայլ է իրական ժողովրդաիշխանության երաշխավորման, ընդ որում ես ուզում եմ նաև ցրել բոլոր այն մտահոգությունները, որոնք կարող են կապված լինել նաև Սփյուռքի հետ, որովհետև նմանատիպ հարցեր քննարկվեցին։ Դու կարող ես, օրինակ, այս ընտրությունների ժամանակ բավարարել ցենզին, մասնակցել, հաջորդ ընտրության ժամանակ, օրինակ, չբավարարել ցենզին և չմասնակցել, այսինքն այն ունի վերականգնող բնույթ որպես այդպիսին, և յուրաքանչյուր անձ, եթե ցանկանում է մշտական և կայուն կապ ունենալ Հայաստանի Հանրապետության հետ և իրացնել իր այդ քաղաքական իրավունքը, կարող է այստեղ բնակվել և իրացնել, և չընտրելը կոնկրետ պրոցեսի շրջանակներում դեռևս չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունը հրաժարվում է իր այդ քաղաքացուց։ Ընդամենը կառուցակարգեր են, որոնք միտված են ընտրական պրոցեսը իրական ժողովրդաիշխանության տրամաբանության մեջ ամրապնդել։ Տիկին նախարար, այսինքն այս նախագիծը ընտրություններից հետո հապճեպերվեց, որպեսզի հանրաքվեին արդեն իսկ ընդունված լինի և այդ փոփոխությունները գործեն։ Հապճեպ չի բերվել, քարոզարշավի ընթացքում բազմաթիվ են եղել դիտարկումները, որ այսպիսի օրենսդրական պահանջ ըստ էության կա, հանրային ակնկալիք կա, և վարչապետը ևս անդրադարձել է այս թեմային, և քանի որ քարոզարշավն ավարտվել է, ընտրություններն ավարտվել են, պատգամավորները հանդես են եկել օրենսդրական նախաձեռնությամբ, որպեսզի իրացնեն այն հանրային ակնկալիքը, որը որ գեներացել է։ Նկատի ունեմ արտահերթով է էլի բերվում, ոչ թե չեն սպասել նոր ձևավորվող ազգային ժողովով նոր այս հարցը բերեն օրակարգ։ Կարծում եմ այդ հարցը պատգամավորներին պիտի ուղղենք, որովհետև իրենք են նախաձեռնության հեղինակները։ Ես որևէ խնդիր չեմ տեսնում, որ արտահերթով քննարկվում է նախագիծը։ Գործընկերները հասցրել են նաև հանրային քննարկում կազմակերպել նախագծի շուրջ, կան հիմնական մտքեր փոխանակված, տեսակ, որ նիստի շրջանակներում նաև անդրադարձ եղավ հակասահմանադրականության թեզին վերաբերող հարցերին և այսպես շարունակ, այսինքն դեռևս քվեարկությանը չենք հասել, կա կարծիքների փոխանակման հնարավորություն, վստահ եմ, որ արտահերթ նիստի շրջանակներում ևս կլինեն դիտարկումներ և եթե պատգամավորները նպատակահարմար համարեն այս կամ այն առաջարկի ընդունումը, ապա վերջնական քվեարկությանը կդնեն այդ Տիկին նախարար, մի ողբերգական դեպքի եմ ուզում անդրադառնալ, ինչ տվյալներ ունի այս պահին ՆԿԼ-ն, այն Սուրենավանում, որ տեղ ունեցավ, 4 հոգի մոխրացել էին մեքենան։ Վարկածներ կան, ինչի հետևանք է եղել, ինչ կարող եք ասել։ Իհարկե, դեռևս փորձաքննության արդյունքներ չունենք և վաղ է որևէ վերջնական գնահատական տալ, բայց նախնական տվյալով ուզում եմ ասել, որ գազի արտահոսքի հետ գործ ունենք ըստ էության, որովհետև ունենք նաև որոշակի ապացույցներ, որոնք որ վկայել են, որ հենց դա է եղել պատճառը, կսպասենք փորձաքննության արդյունքներին, արդեն վստահ եզրահանգումների կգանք։ Ամեն դեպքում սպանության հետ գործ չունենք։ Եվ քանի որ կառավարության կազմն է ձևավորվում, արդեն եղել է խոսակցություն ձեր և պարոն Փաշինյանի միջև, դուք մնում եք ձեր պաշտոնին, թե փոխարինողներ է փնտրում Փաշինյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը սահմանված ժամկետում կանի նշանակումները և հանդես կգա հայտարարությամբ, այլ ասելիք չունեմ։ Ուզում եք մնալ պաշտոնավարել։ Եք մնալու։ Այս պայմաններում զբաղեցնում եմ ներքին գործերի նախարարի պաշտոնը, այսքան։ Տիկին նախարար, և կապված այս նախագծի հետ, արդյոք արտահերթ ընտրությունների խոսակցություններ կարող են լինել, որպես ընդդիմությունը նաև այդպես էր մեկնաբանում։ Նմանատիպ խոսակցություններ այս պայմաններում չկան, կայացել է մեր հերթական ընտրությունները և ժողովուրդը կատարել է իր ընտրությունը, կան ձևավորված արդեն ընտրական պրոցեսի շրջանակներում ուժեր, որոնք որ անցել են խորհրդարան, հընթացից նաև Սահմանադրական դատարանն է դիտարկում բողոք և կարծում դրանով կեզրափակվի, մնացյալ հարցերի հետ կապված որևէ քննարկում չկա այս պահին։